Փաշինյանը ոնց էր արել 2018 թվականին նաև կաթողիկոսին հեռացնելու։ Մենք հիշում ենք հանրահայտ դեպքերը։ Ինչու այսպես դադար եղավ ու ինչու հենց հիմա սկսեց։ Բացատրությունը ո՞րն է ձեր Նայեք, կարծիքով։ շատ են խոսել այդ մասին, հավանականության տեսությունների եւ այլն եւ այլն, բայց նաև կա ժամանակագրություն։ Շատ պարզ ժամանակագրություն։ Ես դեռ 2.5-3 տարի առաջ ասել եմ այս մասին։ Ասել եմ, Արցախը կուլ տվեցին սրանք։ Հաջորդ թիրախը եկեղեցին է լինելու։ Եվ ընդհանրապես, երբ ինձ հարցրել են միշտ, եկեղեցին ինչու այս չի անում, ինչու այն չի անում, ինչու այսպես չի վարում, ինչու այն, ես ասել եմ, եկեղեցին վերջին խրամատն է, ժողովուրդ։ Այն վերջին կետն է, որ եթե մենք զիջեցինք, գնաց, վերջացավ ամեն ինչ մեր կյանքը, մոռացեք, որ մենք թափառական լինելուց բացի ուրիշ ճակատագիր կունենանք։ Եվ դա են իրականացնում։ Շատ պարզ է, շատ մեղմ համընկումներ են, այսպես միամիտ, պատահական ամեն ինչը ի դեպ։ Փաշազադե մի կողմից է խոսում, Փաշինյանը մի կողմից է խոսում, փաշերով։ Այն մյուսը մի կողմից է, Փաշազադեն իր հայտարարություններից առաջ օրինակ խոսում էր մշակութային ժառանգության եւ այլնի, եկեղեցու սպառնալիք լինելու։ Հայաստանից արձագանքել են որևէ ձևով։ Ասենք օրինակ մարդու իրավունքի պաշտպանի մակարդակով թեկուզ արձագանքել են։ Այո, արձագանքել են, Ինչ են ասել։ Պատերազմ չի լինելու, լինելու է խաղաղություն եւ գնալու են խաղաղության օրակարգով։ Այո, այո, դա բանի պես, այսպես վանդակի մեջ մտած թութակի պես, հա, խոսում են։ Հիմա ինչ կապ ունի դա։ Բայց կներես, Հրանտ ջան, ուրեմն իմ ասելիքը հետեւյալն է։ Այս մարդիկ ամեն իմաստով ուղղակիորեն ապրում են, գործում են, խաղում են թրքական, ադրբեջանական հյուրասիրության ներքո։ Ի դեպ, նա Թուրքիա է գնում, դուք ուղիղ կապ տեսնում եք այս ամենի մեջ։ Այո, ամեն ինչի մեջ էլ այլևս տեսնում եմ։ Ես ժամանակին այնքան մեղմ էի իմ գնահատականների մեջ։ Ինչով էի մեղմ, որ մշտապես վերագրում էի ոչ դիտավորության, ոչ դավադրության տեսության։ Ես սկզբունքով էլ հավատացող մարդ չեմ դավադրության տեսությունին, պարզ ասում եմ։ Բայց դեպքերի խորությունը, ասենք, եթե մարդը երկու անգամ է սխալվում, երեք անգամ, 10 անգամ թեկուզ, կմտածես, որ լավ, հասկացանք, մարդկայնորեն կարելի է, բայց երբ որ 100 անգամ ու հետևողական, դա արդեն ինչ է մտքիդ մեջ, հարցեր է առաջացնում, չէ, որ ինչու է այսպես Հիմա համոզվել եք, որ դավաճանության արդյունք է սա ամեն ինչը։ Վաղուց, վաղուց, ուրացման։ Ու ինչին է ուրացել։ Մեզ, ինձ, քեզ, Վահե ջան։ Բոլորիս, մեր ամեն ինչն է ուրացել։ Մարդը չի կարող, պարզ օրինակ, անընդհատ չեմ կրկնելու հեսա։ Մարդը չի կարող ասել, որ ես ձեր թիկունքում որևէ բան չեմ անում, մինչև այսօր չի հրապարակում, ինչ էր, խաղաղության պայմանագիրեր դարձավ համաձայն։ Մինչև այսօր ձեր թիկունքում հրապարակված կետ տեսել եք դուք։ Մարդը ասում է, ես ձեր թիկունքում ոչինչ չեմ անելու։ Ժողովուրդ, ամեն, հիմա էլ ասում ես հրապարակ, ասում դե ամեն ինչ գիտեք։ Չէ, չգիտենք։ Եվ չի ուզում շատ ուրախանալ ժամանակից։ Չգիտենք, ոչ մի բան չգիտենք։ Ստախոս, խաբեբա, ուրիշ բան չկա։ Հետևաբար, ասում եմ, երբ որ դուք ասում եք այդ դավադրություն, բան, այո, տեսանելի աչքիդ առջևն է, մարդը ասել է չի անում, չեմ խաբելու ես ձեր ժողովուրդ, ձեր թիկունքում ոչինչ չեմ անում։ Մենակ ասելու եմ Արցախը Հայաստանը եւ վերջ եւ հանձնելու եմ այդ։ Ձեր թիկունքում չեմ, մի գիշերվա մեջ անելու եմ ամեն ինչ, չեմ անելու ոչ մի բան։ Բայց համաձայնագիր եմ ստորագրել խաղաղություն, որ ձեր կյանքի մասին է, կոնկրետ ձեր, մեր այստեղ գտնվող մարդկանց կյանքի մասին է, այդ թուղթը, որ իրեն կենսական նշանակություն ունի, արյունը այսպես ավիշվում է այդ թղթից, ավիշ բառը կարող է չիմանան, ասեմ, այդ թղթից այսպես, ինչ ասեմ, հորդում է ուղղակի։ Այդ թուղթը իմ կյանքի հաշվին է, քո կյանքի մասին է, մյուսների, այսքան մարդու եւ հազարավորների մասին է։ Ո՞նց ես դու գաղտնի տանում անում։ Գաղտնի ումից ես պահում, թշնամուց, որի հետ համաձայնագիր ես ստորագրելու։ Ինքը, բայց նույնիսկ կրթվել է նորաձև է շարժման, այդ ֆինանսավորումն է գաղտնի Էլ այդ դա էլ դու ասեցիր արդեն։ Սրբազան հայր, Թուրքիա մեկնելով պայմանավորված, արդյոք բացառում եք, որ Սահակ Սրբազանի հետ հանդիպում կունենա Նիկոլ Փաշինյանը եւ լավ ճանաչելով Սահակ Սրբազանին, որևէ խոսք հորդոր ունեք։ Ես որքան գիտեմ, Սահակ Սրբազանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում է։ Մնացածը չգիտեմ։ Սրբազան այսօր Այս օրերին է այնտեղ, թե ոնց։ Որքան ես տեղեկացել եմ, այո։ Այսօր Գեղամ Նազարյանը ասում էր, որ այդ սահմանազատում, սահմանագծումից հետո ավելի անվտանգ է դարձել Կիրանցը։ Սրա հետ կապված ինչ մեկնաբանություն ունեք ձեր Շատ սիրելիս, շատ, շատ սիրելի մարդ։ Ես մի առիթով ասել եմ, հիմա էլ կրկնում եմ։ Գեղամ Նազարյանը իմ կյանքի ամենամեծ ցավն է։ Այսքան բան։ Սրբազան փողոցային ցավերից մեկն էլ չէ, ամենամեծ ցավը։ Ինքը գիտի ինչ եմ ասում։ Շատ լավ գիտի։ Ես ամոթով եմ ասում դա, ինքս ինձ ճզմելով եմ ասում դա, բայց չեմ կարող չասել։ Անկեղծ ասում եմ, ներս ալեկոծումով եմ ասում, բայց չեմ կարող չասել։ Փողոցային պայքար, փողոցային շարժում, դուք Փողոցայինը սրանք են, մերը հրապարակայինը։ Դու տեղում կլինես անպայման։ Դե ասեք դա երբ է լինելու։ Այ աղջիկ, քիչ առաջ Վահի հետ մի ժամ կռիվ էի անում, ասում եմ, մեր բոլոր քայլերը, հիմա որ ես եկել եմ այստեղ, չէ, ասենք այն գլուխն եմ եղել, մի 7 մեքենա մեր հետևից եկել է։ Ամեն ինչ գիտեն այս մարդիկ։ Բայց վախեցնում են այդ մարդիկ, մեքենաներով որ գալիս են։ Չէ, ես ուղղակի ասում եմ զուտ տեղեկատվության իմաստով։ Սրբազան, մի րոպե։ Կներեք։ Ուրեմն ինչ էի ասում, ամեն ինչ գիտեն այս մարդիկ։ Մեկ էլ ուզում եք որ Դե դա հանրային ընդվզումը լրատվականներով, բաներով ասեն։ Ակնհայտ հանրային ընդվզում է դա։ Ծափահարում են։ Հա, բայց մեթոդաբանություն ուրիշ է մի քիչ, էլի։ Թույլ տվեք այս անգամ չսխալվեմ։ Մինչև 26 թվականի ընտրությունները ինչ որ բան։ Բայց խորհրդավորություն եք պահում։ Փոփոխություն հնարավոր է իրականացնել ընտրություններով։ Հիմա իմպիչմենտի գործընթաց է սկսել, ասում են մի թևը ասում է հնարավոր չէ, մյուսն ասում է հնարավոր է։ Ամեն ինչ կյանքում հնարավոր է։ Մեզ միշտ ասում եմ, հարց տվեք, ոչ թե հնարավոր է թե ոչ, այլ հարց տվեք, անհրաժեշտ է թե ոչ։ Անհրաժեշտ է սպասել ընտրություններին, թե ոչ։ Սրբազան, լավ։ Բայց անհրաժեշտ է փոխել։ Հիմա որ ասեմ էլի կնեղանաք, բայց պիտի ասեմ։ Այն ժամանակ որ դուք գալիս եք, այդ շարժումը սկսել եք, ես ամեն անգամ հարցնում էի, ձեր դուրը չէր գալիս, ասում եք, հե շուտով, շուտով սպասեք, հեսա կլինի։ Ինչ ասեմ, վայ։ Խորհրդավորության շղարշ եք բանում, այդպես չիմացանք ինչ եղավ։ Հիմա էլ եք նույնը ասում։ Հիմա ամբողջ հրապարակ եմ, ասենք, եղի, ասեմ օրինակ հունիսի 22-ին, չէ, լավ, հունիս 22-ը կիրակ։ Լավ, մոտավոր ժամկետ ասեք, հունիս 22-ը կիրակ է, հունիս 23-ին ժամը 4-ին լինելու են կառավարության ամառանոցների դիմացը։ Կլինի։ Չէ, այն ժամանակ ասացիք մայիսի 1-ին եկանք, հետո ժամանակ տեսեք քանի մեքենա տվեցիք, ասացիք այո, 48 ժամ, չգիտեմ, 10 պայքարը, կյանքը կմեծանանք, կփոքրանանք, կընկնենք, կելնենք, կխոցվենք, միջոցները կսպառվեն, կավելանան։ Այդպես մաշվում են գնալով իրանցի պատը մանր Հիմա մեր մաշվելն է կարևոր, թե մեր պետության մաշվելը։ Պետությունը նկատի ունի, պետությունն է մաշվում։ Դե որպեսի մենք որպեսի պետությունը չմաշվի, մենք այդ պայքարից ոչինչ, իմիջիայլոց սրա մասին ասեմ, որպեսի պետությունը չմաշվի, մենք այդ պայքարի տրամաբանությունից պետքա դուրս չգանք։ Հոգնել ենք միգուցե, հուսախաբվել ենք, ինչ իմանամ, հազար բան չի ստացվել ինչ որ ձևով այն ինչ որ Մենք այն տրամաբանությունից դուրս չենք գալիս, Նիկոլ Փաշինյանն էլ իր կաբինետից դուրս չի գալիս, դա է տարբերությունը։ Դուրս կգա։ Շատ սիրով դուրս կգա։ Էլի նորից։ Դե որ ասում եք իմ ձեռքի մեջ է Նիկոլ Փաշինյանի հեռացումը, ինչպես եք դա պատկերացնում, այդ ձեռքով ինչ եք անելու որ Հրավիրելու եմ դուրս։ Այդպես մի ասեք, ես Ալեն Սիմոնյանը կասի, բայց ձեռքդ որտեղ էր դրանից առաջ մինչև դուրս հրավիրելը։ Որ չունեք, ասես վտանգավոր հայտարարություն։ Կճաշակի։ Կիմանա որտեղ էր։ Շարունակում են սրբազան ձեզ անվանել օտարերկրյա։ Հա մի բան պիտի ասեի, Վահեն ասում, մի րոպե մի հատ ասեմ, հետո կգամ դրան։ Վահեն ասեց, որ ես նիհարում եմ, չէ, պետությունը մարշ, ինչը մի ձևակերպ, բայց ես մի առիթով ասել եմ։ Նայեք այս մարդկանց։ Ինչքան սրանց չափը մեծանում է, այնքան պետությունը փոքրանում է մեր։ Ուղղակի ցուցիչն է, ուղիղ համեմատական։ Որովայնի չափը։ Հա։ Բայց Վահագն Ալեքսանյանը Դե ոչ։ Դիետա էլ կա երբեմն։ Սրբազան ձեր արձագանքը։ Ինչին։ Որ ձեզ համարում են օտարերկրյա Գործակալները, ուրեմն ինչ ճանաչում են այդ գործակալները, բացահայտվելը։ Ես ուրիշ կարծիք ունեի, կարծում եմ, որ գործակալները չեն կարող գործակալին բացահայտել, ցավոք սրտի, բայց բացահայտեցին, հա։ Ի դեպ որ օտարերկրյա։ Ուրեմն իրենք իրենց ողջ կենսագրությամբ, ողջ կենսագրությամբ այն տվյալները, որ կան, այն տվյալները, որ կան իրենց մասին, չհերքված ընդ որում, սկսած օմեգա բառից մինչև վերջացած Թուրքիայում սովորել եւ այլն եւ այլն, ինչքան բաներ կան իրենց մասին գործակալական։ Էլ չեմ ասում այն ահռելի գումարները, որ տարիներով ստացել են տարբեր հաստատություններից ու կառույցներից, ահռելի ծավալներ, ու դրանք մեծ-մեծ խոսում են, դրանք են մեզ համարում գործակալ, դրանք մեզ համարում գործակալ, իրենք վառված են, գիտեք ինչից, դաղված, որ աշխարհաքաղաքական կարևոր դերակատարություն ունեցող կենտրոններ մեզ հետ կապի մեջ են եղել եւ մեզ այո փոխանցել են խոսակցությամբ, զրույցով, եւ ես իրավունք ունեմ բոլորի հետ կապի մեջ լինելու, ընդ որում ոչ մեր նախաձեռնությամբ։ Սա ուզում եմ հիշեն, բոլոր կենտրոնները ինչ իրենց մտքից անցնում է, մեզ հետ կապի մեջ եղել են։ Բոլոր։ Ինչ է դա նշանակում։ Նշանակում է, որ մարդիկ հասկանում են, որ այս պետությունը ուրիշ ընթացք պետք է ունենա կյանքում։ Իսկ այդ դեպքում ինչու իշխանափոխություն չստացվեց մայիս։ Մենք եթե այդքան կենտրոններ ունի, դա ինչ կապ ունի։ Դե կապում են աշխարհաքաղաքական կենտրոնների։ Իրենք են այդպես, իրենք են այդպիսին, իրենք են այս կամ նրա ոտքին ու ձեռքին կարոտ մնացել կյանքում, ծնկած, խեղճի պես, որոնց կարան ձեռքով ասեն գնացեք կամ չգիտեմ ինչ եղեք։ Իրենք են այդպիսին, հասկանում եք, իրենք հայելին վերցրած պտտում են մարդկանց շուրջ ու որպես իրենց չասեն գող, իրենք են ասում գող։ Սա է ամբողջ խնդիրը։ Ձեր աչքերի առջև է եղել Էրդողանին, Ալիևին, Ռուսաստանի նախագահին, Բելառուսի նախագահին, այն որ ասում են վեհափառը գնացել է Բելառուս, բա ձեր խամաճիկը ինչ անում, փողերը ովքեր են ստանում, то դուք եք ստանում, այ խաբեբա ստախոսներ, կերել եք մեր կյանքը, ձեր ստացած կեղտոտ փողերով։ Էլ մեծ-մեծ խոսում են Հայաստանի ինքնիշխանություն, այն մեկը չգիտեմ ինչ հեռուստաընկերություններ ունի, ինչ հարստություն կուտակած, մեր մասին խոսում է, որ մենք Հայաստանի ինքնիշխանություն չգիտեմ ինչ ենք անում։ Դուք գնում եք հաշվետվություն տվեք, թե այդ փողերը դուք ոնց եք ապրում, ուրիշ ինչով եք աշխատում, ՀԿՄԿ լինելով։ Ուրիշ աշխատանք ունեք, գնում եք բանվորություն եք անում, թե պատրաստի փողերն եք ստանում։ Մենք հարկ ենք վճարում, ստանում են։ USAID-ին կտրել էր փողերը, կտրելը, հիմա եվրոպական ակունքներից են փորձում կորզել։ Նիդերլանդիա, Նորվեգիա, չգիտեմ որտեղներ։ Արյուն է այդ փողերի վրա, Հուդան էլ է փողով վաճառել Հիսուսին։ Այդ 30 արծաթը իրենց ճակատին դրոշմված է։ Իրենք երկինք էլ թռնեն, երկիրը մեզ ինչ ուզում են անվանեն, ինչ ուզում են անվանեն։ Ամենավերջին զրպարտությունից ու պիտակավորումից մինչև իրենց մտքի պայծառությունը ինչ ուզում են բերի։ Իրենք այդ դաջվածքը չի վերանալու եւ իրենց ճակատին դաջված է դա, իրենց հոգում էլ է դաջված դա։ Դաջված է, իրենք վաճառական են, ոչ միայն խոսքի, հոգու վաճառական են, մարդու վաճառական են, վաճառական են, են էլ վատ, կեղտոտ վաճառական։ Ոչ մի ձևով արժանապատվություն չունեցող վաճառականներ են սրանք։ Եվ ասում եմ, պարզ, շատ պարզ, ով ինձ գործակալ է համարել, ինքը թող գնա իր կենսագրությունը, իր ընտանիքի կենսագրությունը, իր կողքի մարդկանց կենսագրությունը, էլ անվանարկումները օմեգա, մոմեգա, չգիտեմ, ալֆա եւ այլն, էլ դրանց մասին չեմ ասում, որ չեն էլ մերժել։ Ես հիշեցի, Հասմիկ Հակոբյանն էր ձեզ վերջերս գործակալ, Հասմիկ Հակոբյանը թող իր անձնական կյանքով զբաղվի, ուրիշ բանի մասին չեմ խոսում։ Բանը, թող զբաղվեն։ Բայց չէր հստակեցել Կանադայի գործակալ, այլ երկիր չէր։ Իրենց ներկայանան այնպես, այդ ով է, ես չեմ էլ ճանաչում, ներկայանան այնպես, ինչպիսին իրենք կան։ Այդքանը։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն։